Բարև ձեզ։ Հայտարարի թեման այսօր Հայաստանի Հանրապետությունում ամենակննարկված թեմաներից մեկն է եւ շատ հասարակական կազմակերպություններ, հասարակության լայն զանգված քաղաքացիները, նաեւ պետական գործիչներ դեմ են անհատական եկամուտների հայտարարմանը, նույնիսկ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի անդիմադիր պատգամավորները հանդես եկան առաջարկով նախագիծ ներկայացրեցին անհատական եկամուտների հայտարարի չեղարկման վերաբերյալ։ Ինքս եւ մեր ընկերությունը անհատական եկամուտների հայտարարման չեղարկման մտքին դեմ ենք, սակայն մենք ով չենք անհատական եկամուտների հայտարարման հետևյալ ձևաչափով։ Իսկ ինչու ենք մենք դեմ անհատական եկամուտների հայտարարման չեղարկմանը, որովհետև կարծում ենք անհատական եկամուտների հայտարարումը չեղարկելը, հայտարարման չեղարկումը այսօր Հայաստանի Հանրապետության շահերից չի բխի, ինչի որովհետև արդեն իսկ մեր պետությունը բավականաչափ մեծ ծախսեր է կատարել, օրենսդրությունը մշակելով, ծրագրային ապահովում կատարելով, իրազեկման լայնածավալ աշխատանքներ կատարելով եւ բացի այդ վերջին 2 տարին Հայաստանի Հանրապետությունը մեր վճարված հարկերից կատարել է մեծ սումաների փոխհատուցում։ Ուստի նպատակահարմար չենք գտնում, որ այս փուլում պետք է անհատական եկամուտների հայտարարումը չեղարկվի, այդ չեղարկման պարագայում ստացվի, որ պետական միջոցների գումարներ են վատնվել կամ տրամադրված գումարները պետք է հետ վերադարձվեն։ Բացի այդ, ինքս մեծ ուսումնասիրություն եմ կատարել միջազգային պրակտիկան եւ տարբեր երկրներում գոյություն ունեն անհատական եկամուտների հայտարարում եւ անհատական եկամուտների հայտարարման ինստիտուտը երկրների զարգացման համար կարևոր գործոն է։ Ոստի չեղարկել անհատական եկամուտների հայտարարումը չի բխում մեր երկրի շահերից, այլ հարց է, որ դա այս պահին Հայաստանի Հանրապետության համար վաղաժամ է։ Մասնավորապես մենք կարծում ենք, որ անհատական եկամուտների հայտարարողների շրջանակը պետք է էապես կրճատվի։ Ինչու, որովհետև արդեն 2025 թվականի համար 2026 թվականին պետք է անհատական եկամուտների հայտարարում իրականացնել նաև չաշխատող Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ռեզիդենտ քաղաքացիները։ Ոստի դա մեծ դժվարություններ է առաջացնելու ինչպես պետության համար, այնպես էլ հասարակության համար։ Մենք կարծում ենք եւ առաջարկում ենք, որ անհատական եկամուտների հայտարարումների շրջանակը պետք է կրճատվի, օրինակ, վերցնենք տարեկան, եթե տվյալ ֆիզիկական անձը ստացել է ավելի քան 15 միլիոն դրամ եկամուտ։ Մինչ այդ ստացած եկամուտները կամավորության սկզբունքով պետք է անհատական եկամուտների հայտարարում իրականացնեն։ Այսինքն առաջինը պետք է անհատական եկամուտների հայտարարման շրջանակը էապես կրճատվի։ Երկրորդը, մենք կարծում ենք, որ անհատական եկամուտների հայտարարման լրացման կարգը, դրա ձևաչափը պետք է էապես պարզեցվի։ Ինչի մասին խոսում են պետական մարմինների աշխատակիցները, որ անհատական եկամուտների հայտարարումը պարզեցված տարբերակով է ինքնաշխատել, արդեն իսկ շատերդ հասկացել եք, որ դա ամենևին այդպես չէ եւ անհատական եկամուտների հայտարարի լրացնելու համար անհրաժեշտ են մասնագիտական խիստ գիտելիքներ։ Ուստի անհրաժեշտ է անհատական եկամուտների հայտարարի լրացման կարգը իրապես դարձնել ինքնաշխատ, մասնավորապես պետական մարմիններից ավտոմատ կերպով վերցնեն տեղեկությունները պետական մարմինները, բանկային համակարգից ստանան մեր բանկի վերաբերյալ տեղեկությունները, ամփոփ տեղեկությունները, բանկային ավանդների, վարկերի մասին տեղեկությունները, որի համար լրացուցիչ գումարներ ֆիզիկական անձիկ ստիպված չեն լինի վճարել։ Ուստի ձևաչափը պետք է պարզեցվի, հասանելի դառնա ֆիզիկական անձանց, որոնց լրացման համար ֆիզիկական անձիկ ստիպված չեն լինելու դիմել մասնագետներին կամ ոչ մասնագետներին։ Եվ երրորդը, ուսումնասիրելով միջազգային պրակտիկան, անհրաժեշտ ենք համարում, որ Հայաստանի Հանրապետությունում անհատական եկամուտների հայտարարում իրականացնելուց հետո սոցիալական ծախսերի փոխհատուցումը նմանեցվի արտասահմանում գոյություն ունեցող անհատական եկամուտների սոցիալական ծախսերի փոխհատուցման ծրագրին։ Այնինչ Հայաստանում այս պահին ներդրված է սոցիալական ծախսերի փոխհատուցման երկու ուղղություն՝ կրթության գծով ծախսերն են եւ առողջապահության գծով ծախսերն են։ Այնինչ արտասահմանյան մի շարք երկրներում գոյություն ունեն ծախսերի փոխհատուցման ավելի լայն շրջանակ, ինչպես նաև յուրաքանչյուր ֆիզիկական անձի կողմից կատարված ծախսերի փոխհատուցում ինչ-որ տոկոսի չափով, եթե ֆիզիկական անձը պահպանում է օրենսդրությամբ սահմանված փաստաթղթերը։ Որպես ամփոփում մենք առաջարկում ենք 3 գործոն։ Առաջինը՝ կրճատել անհատական եկամուտների հայտարարության շրջանակը, սոցիալական ծախսերի փոխհատուցման շրջանակը ընդլայնել եւ անհատական եկամուտների հայտարարման լրացման կարգը պարզեցնել։ Եթե այս պահին դա հնարավոր չէ իրականացնել, անհրաժեշտ է անհատական եկամուտների հայտարարման պահանջը կասեցնել, դադարեցնել կամ որոշ շրջանակների համար նեղացնել,
այնուհետև նոր կյանքի կոչել։ Հակառակ պարագայում մենք ունենանք անհատական եկամուտների հայտարարման լրացման ժամկետից հետո թերի հայտարարներ կամ անհատներ, որոնք որ այդպես էլ անհատական եկամուտների հայտարարում չեն իրականացնի եւ կստեղծվի անարդար իրավիճակ։ Շնորհակալություն։